Այն ընտանիքները, որոնք ունեն, որտեղ չորրորդ երեխան ծնվում է, չորրորդ բալիկը, պետությունը պարտավոր է մարզում տալ բնակարան այդ երեխային, այդ ընտանիքին, ու այդպես շարունակ, այսինքն, ենթադրենք չորրորդ երեխեն ծնվել, բնակարան են տալի, հինգերորդ երեխեն, մի հատ էլ բնակարան, վեցերորդ երեխեն, մի հատ էլ բնակարան, յոթերորդը, մի հատ էլ բնակարան։ Ինչի՞ է սա շատ կարևոր։ Դուք կարող եք հարցնել, կամ ինչ-որ մեկը կարող է ասել, դե լավ, այդ ինչի համար է։ Ժողովուրդ ջան, մենք ուրիշ ելք չունենք։ Մեր մարզերը այսօր այնքան շատ են դատարկվում։ Մերսի, շատ շնորհակալություն։ Ես այն առաջվանը չեմ մոռանա։ Տեսեք, դուք ձեր անունը ինչ է։ Մի հատ վրիպում չեք թույլ տվել։ Ձեր այն առաջվա պաշտոնին ես հիմա կարող եմ մոռացած լինեմ։ Մարդու իրավունքների պաշտպանն է։ Կես որ արգելքներ դրեց մեր մթերքի, շատ սխալ է վերաբերվել, շատ վատ։ Տակը տուժում է մեր գյուղացին ու մեր բիզնեսը։ Շատ սխալ է վերաբերվել։ Բա ոնց կարա լավ վերաբերվի։ Մեզ ճնշում են։ Շատ սխալ են անում։ Ճնշում են, որ իրանց ուզած թեկնածուներին առաջ տան։ Այդ ճնշում է, հետո դրա վերջ ոնց պիտի լինի, ողջ։ Մենք տնտեսությունը Ռուսաստանի տնտեսության հետ շատ փոխկապակցված է։ Այո, ճիշտ։ Միջազգային մեր առևտուրը, ներմուծումներն ու արտահանումները վերցնում ենք, հիմա մոտորապես 39-40%-ը մենակ Ռուսաստանի հետ է։ Եվ ամենաշատ կախվածությունը վերջին 6-7 տարիների ընթացքում ավելի շատ է եղել։ Ամենակարևորը որն է, որ դու պետք է խելացի լինես, սկսես ընկերություն անելը Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ, Հնդկաստանի հետ, Չինաստանի հետ, բայց դրա տարիներ է պահանջում, որ դու կախվածությունը իջացնես։ Իմ համար գիտեք ինչն է կարևոր, որ ոչ թե ընտրի իմ համար Մոսկվան, Վաշինգտոնը, Բրյուսելը, չգիտեմ, Բաքուն, այլ ընտրությունը կատարի Մեղրին, Կապանը, Սյունիքը, Վանաձորը, Շիրակը, այս սա պետք է լինի կարևոր։ Մեզ պետք է ժողովրդի մասին մտածող իշխանություն, որ այսքան տարիների չարչարանքը, որ մեր ժողովուրդը քաշել է, այս պառակտված վիճակը ինչի է գալիս։ 35 տարի մեզ պառակտել են, ամեն մեկը եկել է, գնացել է, իր քաղաքական շահերն է առաջ տարել։ Ես պատասխանատու ասում եմ, մենք մեր թիմով հանձնառում ենք լուծելու մեր Հայաստանի հարցերը։ Քվեարկեք միասնության թևերի օգտին։ Քվեաթերթիկ համար 6։